Տարվա լավագույն մարզի կին և վաստակավոր մարզի չին մարզի ղեկավարն իր աշխատասենյակում է ընդունում։ Մարզական քաղաք դարձած Վանաձորում 10 լավագույն մարզիկների առաջին հորիզոնականի տերը Սամբո Մուշամարտիկ աշխարհի չեմպիոն Տիգրան Կիրակոսյանն է։ Վերջինս մարզի չի Աղասի Գալեստյանի հետ միասին հյուրընկալվեց մարզի ղեկավարին։ Մարզպետն իր հյուրերի հետ խոսեց մարզական կյանքում առկա խնդիրներից, ձեռքբերումներից ու չթաքցրեց ոգևորությունը սիրելի մարզաձևի ու հատկապես այդ մարզաձևում աշխարհի չեմպիոնի լորեցի լինելը։ Սպորտի վարպետ Հայաստանի, Եվրոպայի, աշխարհի չեմպիոն, աշխարհի գավաթակիր, միջազգային սպորտի վարպետ Տիգրան Կիրակոսյանի և նրա վաստակավոր մարզիչ Աղասի Գալեստյանի լորու մարզպետը շնորհակալություն հայտնեց աշխատանքի, նվիրումի ու գրանցած հաջողությունների համար, մաղթելով նաև արդեն գրանցածների կողքին նորեր ավելացնել։ Ես պատկերացնում եմ, թե մարզիչը ինչքան է չարչարվում, ես պատկերացնում եմ, թե դու ինչքան քրտինք ես թափել։ Դա այն ոլորտն ու բնագավառն է, որ հրաշքները ոչ մի բան չի լինում, այլ որ քնես վեր գնաս, մենք տեսնես աշխարհի չկանես։ Կողքից միգուցե շատ հեշտ եմ պատկերացնում, միգուցե մտածում եմ, որ ադենի ինչ արել, որ պարապել այս, բայց դա գոնե սպորտից հասկացող մարդը հասկանում է, թե դու ինչ ճանապարհ ես անցել ու ինչ չարչարանք։ Մարզի ղեկավարը Տիգրան Կիրակոսյանին և Աղասի Գալեստյանին հանձնեց պատվոգրեր ու դրամական պարգև։ Այդ որ չարչարանքը ցած արդյունք ունենում, դու էլ չէ՞ քեզ դառնում։ Լավ է, երբ որ մարզի ղեկավարը գնահատում է ձեր աշխատանքը, իհարկե մարզպետը սպորտի մոտ մարդ է, ինքն էլ ժամանակին զբաղվել են մշամարտով, այնպես որ մեզ համար սպասել է այս ընդունելությունը։ Իսկ երիտասարդների աշխարհի առաջնության երկրորդ և Եվրոպայի առաջին երրորդ մրցանակակիր Ալավերդու բնակիչ Կարեն Զուրաբյանի պարգևը մարզի ղեկավարի կողմից կհանձնվի վերջինիս համայնքում։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։